Hello, my friends. Բարև ձեզ, իմ սիրելի ընկերներ. I just wanted to share a few things that just happened. I just met a senator today and I just want to share it with you. Այսօր ես հանդիպեցի սենատորներից, մեր սենատորներից մեկին, Սկոտին. Հիմա ասեմ ում. Եվ շատ հետաքրքիր զրույց ունեցա այսօրվա մեր սենատորի հետ եւ շատ բան պարզեցի։ Պարզվում է, որ մեր Senator Steve Scott Walker հայ է։ Ես չգիտեի, բայց պարզվեց, որ նա հայ է։ Նա կնքվել է հայկական եկեղեցում եւ դարձել է հայ իր ընտրության համաձայն։ Նրա կինը գիտեի, որ հայ է, ճիշտ ասած, եւ ինձ ասացի, որ նա ինձ ծանոթացնելու է նրա հետ, բայց որ Senator Scott Walker հայ, իմ համար ուղղակի շատ հետաքրքիր անակնկալելի է, շատ ուրախացա այսօր։ Եվ ես ասացի, ես գիտեմ, որ ձեր կինը հայ է, նա պատասխանեց, ես էլ եմ հայ։ Ինչ եք ինձ վիրավորում, ես նույնպես հայ եմ։ I am ABC, ասեց, ես ABC եմ, այսինքն Armenian by choice, ընդրությամբ եմ հայ։ Շատ հետաքրքիր հանդիպում ունեցա, վիդեոն շուտով կդնեմ։ Եվ ասեմ, որ մենք իր հետ արդեն համաձայնություն կնքեցինք եւ ես ինտերվյու եմ անելու սենատորին։ Եվ հետաքրքիր պատմություններ պատմեց, նա եղել է Ղարաբաղում, նա եղել է մի քանի անգամ Հայաստանում, նա բավականին լուրջ հարցեր է բարձրացնում սենատում հայերի համար եւ ես ցանկացա, որպեսզի ինտերվյու անեմ նրան եւ նա համաձայնվեց։ Այսպիսով այդ վիդեոն գալիս է շուտով, մենք դա տեսնելու ենք։ Ես նաեւ հանդիպեցի կոնգրեսմենին մեր եւ հանդիպեցի նրանց բոլոր վայսերին, նրանք շատ սիրում են հայերին։ Ես իրոք շատ հպարտացա իմ ազգով, որ մենք այսպիսի շատ մեծ եւ լավ հեղինակություն ունենք այդպիսի մարդկանց մոտ, ինչպիսին սենատորներն ու կոնգրեսմեններն են ու քաղաքապետներն են։ Ես շուտով կդնեմ վիդեոները, դուք կտեսնեք եւ ինտերվյուները, կարճ ինտերվյուները նրանց հետ։ Եվ ես շատ իսկապես շատ ուրախացած եմ։ Սա ասելով ես հայտարարում եմ, որ ես բացելու եմ YouTube channel շուտով, ըստ որի ես մի քանի վիդեոներ եմ դնելու, տանենալ 3 մասից է բաղկացած լինելու։ Ես ուզում եմ օգնած լինեմ իմ ժողովրդին, ինչպես որ ես կարող եմ, եւ 3 ուղղությամբ եմ լինելու իմ YouTube-ի channel-ի վիդեոները։ Առաջինը լինելու է ուրեմն հարցազրույցներ շատ հեղինակավոր մարդկանց հետ եւ շատ կարեւոր քաղաքական վերլուծություններ, ինչպես հայկական քաղաքական գործիչների հետ, այնպես էլ ամերիկյան եւ տարբեր կարեւոր մարդկանց հետ, ովքեր մեծ լուրջ ընթացք ունեն քաղաքականության ասպարեզում, ինչպես նաեւ կլինեն վիդեոներ իմ կողմից վերլուծություններ քաղաքական հաշիվների շուրջ, ինչ որ կատարվում է հիմա Հայաստանում։ Երկրորդ մասով ես ցանկանում եմ օգնել մեր հայ գործարարներին ամբողջ աշխարհում եւ մենք խոսենք տարբեր բիզնես հոգեբանության մասին, տարբեր մեթոդների մասին, որ ես ինքս օգտագործում եմ բիզնեսի մեջ եւ կուզենամ, որ ասենք մեր հայերը նույնպես կիսվեն եւ նաեւ ես ինտերվյուներ կանեմ բիզնես մարդկանց, ովքեր որ այդպիսի քայլեր անում են բիզնեսում եւ դա հաջողություններ է բերում, սովորենք իրարից։ Եւ երրորդ մասը հարկը լինելու հոգեոր, քանի որ ես ինքս հավատում եմ Աստծուն եւ ես հավատում եմ, որ պետք է շատ կարեւոր աշխատանք տարվի նաեւ այդ հարցով, եւ ես պատրաստվում եմ ինտերվյուներ շատ հոգեոր քահանաների եւ հոգեորականների եւ այլն, եւ դա լինելու է իմ YouTube-ան channel-ի երրորդ մասը։ Այսպիսով առաջին ինտերվյուն արդեն նշանակված է եւ դա Senator Scott Wilson է։ Ես շատ ուրախացած եմ, ես շատ հետաքրքիր հանդիպում ունեցա նրա հետ, ես իսկապես շատ ուրախացած եմ, որ այդպիսի մարդիկ սիրում են հայերին եւ ընտրում են գնալ հայկական եկեղեցի եւ կնքվել դառնալ հայ։ Դա շատ մեծ պատիվ է մեզ համար։ Ես ուղղակի զցակիսվում եմ ցեզ այս ամենը եւ հայտարել իմ YouTube channel-ի շուտով գալը, եւ ես ձեզ անպայման կհրավիրեմ, դու կարող եք sign up լինել եւ մենք անպայման կկիսվենք այդ թեմաներով։ Այսքանը այժմ, շատ շնորհակալություն։ Ես ուրախ եմ, որ դուք դիտում եք, ես կհանդիպենք ու շատ-շատ հետաքրքիր վերլուծություններ կանենք։ Այսքանը։